Բարի օր, իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես եք։ Գիտեմ, որ շատ ուշուշ եմ եթեր դուրս գալիս եւ տեսանյութեր տեղադրում, դա մի փոքր իմ գերզբաղված օրակարգից է կախված։ Ուզում եմ ձեզ առաջարկել մի տարբերակ։ Կոտլետներ պատրաստելու համար մենք բոլորս գիտենք, վերցնում ենք երկու տեսակի միս, խոզի եւ տավարի միս, ցանկալի է երկու տեսակի, որ ավելի համեղ լինի։ Այստեղ արդեն կա համեմունքներ, կարմիր քաղցր պղպեղ աղացած, սխտոր, սող աղացած, այդ բոլորը աղացել եմ, կանաչի, աղ, սև բիբար, այսինքն բոլոր այն, ինչ պետք է լինի միսը մշակելիս, կա եւ նաեւ մեկ հատ ձու։ Հիմա ես ուզում եմ ձեզ առաջարկել մի տարբերակ, թե պետք կարողա շատերը արդեն տեղյակ եք այդ մեթոդի մասին։ Մենք կոտլետները պատրաստելիս սովորաբար դնում ենք կամ հացն ենք թրջում ջրով, կամ կաթով, կամ ավելացնում ենք քերած կարտոֆիլներս։ Տղաներս ընդհատեցին, չկարողացա մինչև վերջ խոսքս ավարտել։ Ուրեմն, որպեսզի ձեր կոտլետները ավելի համեղ, ավելի փափուկ, ավելի յուրահատուկ ստացվեն, խորհուրդ եմ տալիս, կախված ձեր մսի քանակից, եթե միջին փոքրիկ կարտոֆիլներ 3 հատ, 4 հատ ըստ ճաշակի, չափաբաժինները ինքդ կորոշեք, մի փոքրիկ պյուրե սարքել, թույլ պյուրե, եւ ավելացնել մսին։ Բայց մի յուրահատուկ փափուկ համ ունի, այս տարբերակը ինձ կեսուրս է առաջարկել, երբ որ փորձեցի տղաներս անգամ իրենց փոքրիկ հալով, ինչպես ասում են, տարիքային, որ նոր են ճաշակը, նոր է ձևավորվում նրանց ճաշակը, կարծում եմ, հա, արտահայտվեցին, որ շատ համեղ է եւ շատ տարբեր։ Հիմա ուզում եմ այսօր ձեզ առաջարկել կոտլետի մսին ավելացնել եփած կարտոֆիլ։ Հիմա սական ենք, հետո ցույց կտամ, թե ինչ եմ ես ուզում ձեզ այսօր ներկայացնեմ եւ իմ տղաներին համար պատրաստեմ։ Իդեպ իրենց իրանց ուտեստն է, երկու ածվից եմ պատրաստել, որովհետեւ պետք է երկուսի համար լինի, նաեւ կաճար, եւ որ մի խոսքով շատ չեմ ուզում, որպեսզի ձու ուտեն, քանի որ ձու այդքան էլ օգտակար չէ, այսինքն ցանկացած մթերքի շատը օգտակար չէ։ Եվ այսպես անցնենք գործի։ Հիմա վերցնենք կարտոֆիլը եւ պատրաստենք կարտոֆիլից պյուրե։ Ես այս ֆարշից պատրաստելու եմ կոտլետներ, բայց մի փոքրիկ մասով էլ պատրաստելու եմ ձվով ուտեստը, որը այսօր ձեզ կներկայացնեմ։ Այսօրվա բաղադրատոմսի ներկայացնելու հիմնական իմաստը այն էր, որ ուզում էի ձեզ ներկայացնել, ինչպես կարելի է պատրաստել կոտլետի ֆարշը, որ լինի փափուկ, համեղ եւ տարբերվող։ Եթե կան հետևորդներ, որոնք գիտեին այս տարբերակի մասին շատ ավելի լավ, եթե ովքեր էլ որ չգիտեն, թող իրենց մոտ իրենց ճաշացանկում ամրանա այս բաղադրատոմսը։ Սիրելիներս, վերցնում ենք միսը, այսպես ափի մեջ մեծացնում ենք ձուն, դնում ենք այստեղ։ Հիմա տեսեք, ձուն պատեցինք այսպես 4 կողմից, այսինքն մսով պատել ենք, տեսնում եք, ձեռնոցներս չգիտեմ ինչ մեծ էր ստացվել, սիրելիներս, խանութում փոքր չկար, ես էլ չէի կարող հետո գալ վերցնել, քանի որ արդեն անհրաժեշտ էր պատրաստելու։ Հիմա այս ամեն ինչը դնում ենք պաքսի մատի մեջ և պատում ենք պաքսի մատով, ահա, Ստեփան ցույց ես տալիս, նկարահանումներ անում է Ստեփանը, կարող է մի փոքրիկ այլ կերպ ստացվի, ահա, այսպես, մեկը պատրաստ է, հիմա անցնենք հաջորդին։ Սիրելի
Ընկերներ, պատրաստեք այնքան, ինչքան որ կախված ձեր ընտանիքի անդամների չափաբաժնից։ Մսի շերտը պետք է շատ չլինի, այնքան որ գոյանա բարակ շերտ։ Այսպես պատում ենք պաքսիմատով և դնել ենք ձեթի մեջ տապակվի։ Հավասարեցնում ենք, որպեսի գեղեցիկ ստացվի։ Սոր ես իրանց համար պատրաստել եմ գարոխով սուպ, թեպետ իրանք չեն սիրում առանձնապես սուպեր, բայց եթե ես ճաշացանկից անեմ, հետո էլ չեմ կարողանալու իրենց տալ ուտել, որովհետև էլ չեն ուտի, դրա համար պարտադիր, այս գարոխով սուպի բաղադրատոմսը ես արդեն ունեմ իմ ամենաառաջի վիդեոներին։ Նախապես տեսնում եք, մի քիչ փոքրիկ ամանի մեջ ձեթ եմ լցրել, այնքան, որ շատ քիչ չլինի, որպեսի բավականին լավ եփվի։ Հիմա այս գեղեցիկ կլորակները տեղափոխում ենք ձեթի մեջ, որպեսի երկու կողմից, ոչ թե երկու, այլ բոլոր կողմերից լավ եփվի։ Հիմա սա կտապակենք և կմատուցեմ իմ փոքրիկներին։ Ահա, տեսնում եք ինչ գեղեցիկ սիրուն գույն է դարձել, քանի որ խոր կտամ մսի շերտը շատ բարական է, քանի որ ձուն արդեն երկված է, մեզ ընդամենը պետք է որպեսի պաքսիմատով այդ մսի շերտը մի թեթև երկի և հանենք, եթե քանի որ երեխաների համար է, չեմ ուզում, որ շատ ծանր լինի, իսկ քիչ չափաբաժիններով ամեն ինչ չափի մեջ շատ ավելի համեղ կլինի։ Վերադառնանք մեր ճաշին, հիմա սա արդեն պատրաստ է, այս կողքերը մի քիչ հավաքվում է, ես այս բաղադրատոմսը ունեմ իմ ալիքի մեջ, ինչպես նշել էի, բայց ինչ եմ ուզում նշեմ, որ ինքան շուտ է եփվում ու մեր իմացած գարոխի նման չի, այն լուծվում է, դառնում է պյուրեի նման, շատ համեղ է լինում և շատ արագ է պատրաստ լինում, ես հետո կլցնեմ ամանի մեջ և կտեսնեք, այստեղ առանձնապես ոչ մի բան ես չեմ դնում, սոխը տապակում եմ, ավելացում եմ գազար, կանաչի, կանաչ քաղցր պղպեղ և մի հատիկ փոքրիկ միջին կարտոֆիլ, շատ պետք չէ, վերջում կարելի է ձու, բայց ես ձու չեմ դնում, բաղադրատոմսի մեջ կա, այստեղ չեմ դնում ձու, կավելացնեմ հիմա կանաչի և կվերցնեմ կրակի վրայից, ահա, հիմա կանաչին կլցնեմ, այսօր իրենք կուտեն գարոխով սուպ և հետաքրքիր ձվով, մսով ու տեստ։ Ահա սիրելիներս, մեր ապուրի վերջնական տեսքը և հիմա ես ես կներկայացնեմ, կկտրեմ ես ձեզ հետ, միասին տեսնենք, որ մեջ ինչպես է ստացվել։ Ես այն կարծիքին է, որ բանջարեղեներում միրգը պետք է երեխաների ճաշացանկիկ ազմի համարյա թե 80%-ը, քանի որ ինչքան շատ այդ մրգերն ու բանջարեղեները լինեն և քիչ լինեն մսեղեն և այլ ֆասֆուդային ուտեստներ, շատ ավելի լավ կլինի, դրա համար փոքրուց շատ մեծ դժվարությամբ, բայց սովորեցրել եմ, որ ուտեն ամեն ինչ, չլինի կամակորություն, այս ուտեստը չեմ ուզում, այն ուտեստը չեմ ուզում, ինչևից է, հիմա եկեք կտրենք, որ տեսնենք, թե ինչպես է ստացվել մեր կոտլետի, ահա, տեսնում եք, մսի շերտը շատ բարակ, հասցրել է եփվել ամբողջությամբ, ահա, տեսքը շատ ախորժալի, համն էլ շատ համեղ, սիրելիներս, իրոք փորձեք, կտեսնեք, որ շատ համեղ է, ճաշի համար կպատրաստեք, թե նախաճաշի, կորոշեք ինքներդ։
Սիրելիներս, այսօրվա համար այսքանն էի պատրաստել, ուզում էի եւ համատեղը եւ լոգը եւ նոր բաղադրատոմս ներկայացնել, չեմ կարծում, որ լրիվ նորություն կլինի, բայց եթե հետաքրքրեց ձեզ, պատրաստեք, փորձեք, գրեք ձեր կոմենտներն ու կարծիքները, անչափ շնորհակալ կլինեմ ձեր ցանկացած կոմենտին եւ ցուցումներին, կկարդամ սիրով, կպատասխանեմ։ Նաև չենք մոռանում բաժանորդագրվել իմ Facebook-յան, YouTube-յան եւ Instagram-յան ալիքներին։ Դե ինչ, սիրելիներս, մինչ նոր հանդիպում, ցտեսություն։